Առաջարկություն եմ անում Լիանային իր իսկ ծննդյան օրը, իսկ Աստված ապահովում է ձյունը։ Մենք գնում ենք Սևան Լիանայի ծնունդը նշելու։ Սևանում շատ ցուրտ է, բայց շատ գեղեցիկ։ Լիանայի ծնունդին եկել են իր հարազատ քուրն ու ախպերը ու իմ հարազատ ախպերը իր ընկերուհու հետ։ Լիանան տորթի հետ հիմա պիտի շատ բոմբ վիդեո նկարի։ Այդ վիդեոն կարող եք տեսնել Լիանայի էջում։ Տեսնում ես այս տորթի հետքերը։ Լիանայի նկարած վիդեոյի հետքերն են։ Լիանան չգիտի իր ծննդյան առթիվ իրան ինչ ա սպասվում։ Հիմա ես Լիանային պիտի առաջարկություն անեմ։ Ու ինձ օգնեց իմ Աստված։ Ուզում ես հազարավոր կազմակերպիչների դիմեի, այս սենց փաթիլներ երբեք չէի ստանա։ Աչք ստեղծողը տեսավ ու Աստված իմ ու Լիաննայի համար անակնկալ արեց, ապահովեց ձյունը, իսկ Լիաննան ինձ այո ասեց։ Մինչև առաջարկություն անելը 2 օր առաջ ես տեսիլք էի տեսել, որ ես Լիաննային անում եմ առաջարկություն, իսկ Աստված երկնքից մեզ է նայում։ Տեր, ես քո անունը կպատմեմ իմ եղբայրներին, ժողովրդի մեջ կօրհնեմ քեզ։ Շնորհակալություն եմ հայտնում Աստծուն, որ իմ կյանք բերեց Լիաննային։ Լիաննայի միջոցով ծնկի եկա Հիսուսի առաջ։ Փառքը Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Առաջարկությունը արեցի, շատ ցուրտ ա, հիմա մենք բարձրանում ենք վերև։ Տեսեք ինչ գեղեցիկ ա մեր Սևանը, իսկ Լիաննան հիացած է իր մատանիով։ Ճաշակով տղա եմ, չէ՞։ Ասեք կոմենտներում, որ շատ սիրուն ա Լիաննայի մատանին։ Ոնց չասեմ, է, ոնց։ Լիաննա, Լիաննա, Լիաննա։ Հաց կեր, հաց կեր։ Նստած ենք Յասամանում, շատ ենք սիրում էս տեղը, Լիաննայի սիրած տեղն ա։ Տեսեք ինչ սիրուն են ծաղիկները։ Բա Աստծու ձեռքի գործն ա։ Բա Լիաննան ինչ սիրուն ա։ Իսկ հիմա էլ անցանք Լիաննայի ծնունդի տորթին։ Էլ ինչ քաղցր տորթ առանց մի բաժակ սուրճի։ Բա դու էլ ես սուրճ խմում։ Ահա որ շատ լավ անցավ։ Մենք ստացանք շատ նամակներ, շնորհավորանքներ, շնորհակալություն ենք հայտնում բոլորիդ ու սիրում։